հայկական աշխարհի լուրերը։ Այն ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան արդեն իսկ ստորագրեց Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի նախագահի լիազորությունները դադրած նկատելու մասին արձանագրությունը, հիմք ընդունելով Հանրապետության նախագահի հրաժարականին մասին դիմումը և առաջնորդվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 142-րդ հոդվածի և Ազգային ժողովի կանոնագարգ Սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի առաջին մասի և երկրորդ մասի երկրորդ գեդի պահանջներով դադրած նկատել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի նախագահի լիազորությունները գսվի համապատասխան արձանագրության մեջ։ Հայտնենք, որ 3-31 հունվարին հրաժարականի թիմումը ետ վերցնելու վերջին պայմանաժամներ։ Արմեն Սարգսյան, սակայն, հետս չի գոչեց իր հրաժարականը։ Ազգային ժողովի կանոնագարգ Սահմանադրական օրենքի 147-րդ հոդվածի երկրորդ մասին համաձայն, եթե հրաժարականի հրապարակում են ետք մեկ շաբթվան ընթացքին նախագահը ետ չի վերցներ հրաժարականի մասին իր դիմումը, ապա անոր լիազորություններու դադրեցման վերաբերյալ կմշակվի արձանագրություն, որ կստորագրվի և կհրապարակվի ազգային ժողովի նախագահին կողմէ, արձանագրության հրապարակման պահեն հրաժարականը կնկատվի ընդունված։ Մինչև նոր ընտրությունները, նախագահի լիազորությունները կգադարե ազգային ժողովի նախագահը, իսկ Ալան Սիմոնյանը մինչ այդ կփոխարինվի Հակոբ Արշակյանի կողմէ։ Հիշեցնենք, որ 23 հունվարին Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան հրապարակավ ներկայացուց իր հրաժարականը, պատճառաբանելով, որ նախագահը չունի անհրաժեշտ գործիքներ երկրին և ազգին համար ներգաղթի ժամանակներում մեջ ազդելու ներքին և արտաքին քաղաքականության արմատական գործընթացներու վրա։ Հայաստանի Սահմանադրության 126-րդ հոդվածին համաձայն նախագահի պաշտոնանգության լիազորություններու գադարման անկարելիության հրաժարականի կամ մահվան բարականերուն Հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալեն ոչ շուտ քան 25 և ոչ ուշ քան 35 օր ետք դեղի կունենա Հանրապետության նախագահի արդահերտ ընտրություն։ Ավելցնենք նաև, որ ըստ իշխանամետ թերթիմը, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը Հայաստանի Հանրապետության նախագահի տեղնածու պիտի առաջադրե նախաբես Լևոն Դերբեդրոսյանի խորհրդական եղած և այժմ բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանին։ Բարձր արհեստագիտական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյան, անդրադառնալով Հայաստանի նախագահի պաշտոնին իր թեկնածության քննարկման, ասավ, որ դագավին նման առաջարկ չէ ստացած Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանեն։ Այդ խոսակցությունը դագավին չէ եղած, ասավ ան, նշելով, որ ինքը համապատասխան է Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնին առաջադրվելու սահմանադրական չափանիշներուն և նաև իշխող քաղաքական խումբի անդամ է։ Խաչատուրյանը ասաց, որ մինչև Հայաստանի նախագահի պաշտոնին առաջադրվելը դդատրեցնե իր անդամակցությունը Հայ ազգային կոնգրեսին, այդպես ան արձականքեց իր պաշտոնական գենսակրության մեջ գուսակցական ըլլալու հանգամանքը չագերդյալ թաքցնելու մասին մեկնաբանություներուն։ 2017-ի ընտրություններեն ետք ես գուսակցական գործունեությունը ստատրեցուցած եմ, ես ինքզինքս կնկատեմ անգուսակցական, որովհետև ես այդ գուսակցական գործունեությունը տատրեցուցած եմ։ Այստեղ գա խնդիրը, որ ես գճշտեմ, պաշտոնական առումով թիմում ըլլալու կամ չըլլալու հանգամանքն է, ասավ ան, ինչ կվերաբերի հոշային, Խաչատուրյան ինքզինք այսօր եւս կնկատե այդ շարժումի անդամ։ Ես եղած եմ հոշայի շարքային անդամ, բայց ոչ կուսակցական։ Ես այդ շարժումի անդամ եղած եմ 1988-ին եւ ընդանիքին սալ ասած եմ, այն օրեն, երբ ես եղած եմ օպերա, ես այդ գործին նվիրված եմ։ Ցավի սիրտ, այն խնդիրներն ու նպատակները, որոնք մենք ժամանակին առաջացած էինք, այժմ դագավին չեն գրծած իրականացնել, և ես գուզեմ իրականացնենք այնինչ, որ գուզեինք 1988-ին, ունենալ ազատ անգախ Հայաստան, ուր բոլորս երջանիկ կլանք, ասավ Խաչատուրյան։
Կոյիտը արևմտյան Եվրոպայի գերչունական կոմիտեն այսօր հրապարակեց հայտարարությունը, ուր կգարտանք 8-19 փետրվարին այսպես կոչված աշխատանքային այցելությամբ Ֆրանսա պիտի ժամանե Սպիրկի անձնագադար Զարեհ Սինանյան։ Այս այցելության ընթացքին ան նաև հանդիպումներ կնախադեպե դարբեր քաղաքներու համայնքներու հետ։ Հայապահական տաշնակցությամբ Ֆրանսայի ամբողջ ընտանիքը իր հայտադի եւ երիտասարդական միավորներով ուղեգից միություններով Հոմենացմեն համասկային հոմ, ինչպես նաև իրեն ենթագա գարույցներով, մշակույթի դուներ, դբրոցներ, քարոշչական միջոցներ, դմերժե որևէ հանդիպում ունենալ անոր հետ։ Այս բոյկոտին պատճառը հստակ է եւ մեկ. Հանձնագադարը ուղագի թրածոն է վարչապետի պաշտոնը սպաղեցնող անձին եւ գամագադարը անոր։ Պատերազմի խայդարակ բարդություն բեմադրած 9 նոյեմբերի թավատիր անձնադվությունը ստորագրած թշնամիին հայրենի հող զիջած Թուրքին հետ առանց նախապայմանի սիրապանության անցած ազգը բարակդած ըսպիրկի քայքայման ուղությամբ գործող հայտադը ուրացող անցը եւ անոր գամագադարները որոնց շարքին Սինանյան դեղ չունին մեր հարգին տակ ինչպես նաեւ չունինք փոխանակման որևէ թեմա անոնց հետ ավելին Սինանյան իր պաշտոնին նշանակման առաջին իսկ օրեն գործեց ըսպիրկի ավանդական գարույցները քանդելու եւ բաժնելու ուղությամբ Եվ որ գգազմե իր իշխանության թավատիր ծրագիրները մեկը հատկապես Ֆրանսայի քաղուտի բարակային անզորակցեցավ, աշխատեցավ եւ դագավին գշարունակի աշխատիլ նորապույս ինքնագոչ միություններու հետ, որոնք ոչ մեկ ներդրում ունեցած են կամ ունին համայնքեն ներս եւ գհավագնին վերցնել քաղուտին ղեկը եւ շրջանցել ավանդական գարույցները, որոնց դասնամիակներու վաստակը անժխտելի է։ Այս կորձելավոջով Սինանյան եւ իր խմբակը գործեն ուղագի իշխանության դակ առնել քաղուտը, որ իր գենսապորձով քաղաքական ու հայտադի կծով արցանակրած որոշ հաջողություններով գհանդիսանա ըսպիրկի կարևոր օղակներեն մեկը, պետք է նաև ընդգծել այսպես կոչված հայ-թրքական հարաբերություններու գործոնը, Սինանյան գործել ներառել ֆրանսահայ քաղուտը Թուրքիո հետ հարաբերություններու ճագերդյալ փնագանացման գործընթացին մեջ, որուն դենդակին լծված են նաև իր իշխանությունները, քաչ գիտնալով անշուշտ, որ այս կաղութը չընդունիր նման ազգատավ գործընթաց, որուն աբացույցը իր բինդ կեցրածքով դված է 2009-ի նմանօրինակ փորձին եւ պատրաստ է նաև դալու այսօր ավելի քան երբեք։ Ազգին ու հայրենիքին չարիք հանդիսացող իշխանության հերացումը կմնա մեր միակ պահանջը, գեզրափակե Հոյիտը արևմտյան Եվրոպայի գերչունական կոմիտեի հայտարարությունը։ Իսկ մեր ընթացիկ լուրերու ձիրեններս այսօր 1 փետրվարին դեղական ժամանակացույցով երեկոյան 7-ին Հոյիտը Արցախի երիտասարդական միության նախաձեռնությամբ Ստեփանագերդի մշակույթի եւ երիտասարդության բալադի մեծ դահլիճին մեջ պիտի բեմադրվի ապրեցնող երկխոսություն ներկայացումը ըստ Վարդան Ամալյանի պատմվածքներուն։ Թեմատրությամբ Էդգար Մեհրաբյանի մուտքը ազատ է։ Իսկ երեկ փնագարանամուդի հերթական արարողություն տեղի ունեցավ Մարդագերդի մեջ, ուր փնագարան ստացան պաշտպանության բանակի գործող եւ Բահեստազորի հավելյալ 35 զինվորներ։ Նոր փնագարաններու վկայակիրները անցամբ հասեադերերուն հանցնեց եւ այս առիթով շնորհավորանքի խոսքեր ուղեց Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Գամո Վարդանյան։ Փնագարանները հատկացվեցան պաշտպանության բանակի գործող հերթացուցակին համացայն վիճակահանության միջոցով։ Նոր փնագարանները դրամատրվեցան հիմնականին մեջ նորագարույց շենքեն, անոնք կառուցված են չափանիշներուն համապատասխան եւ ապահովված գեցության համար անհրաժեշտ բոլոր պայմաններով, գտեգացնե Արցախի պաշտպանության նախարարության մամլո ծառայությունը։ Ադրբեջան Գարկիլե հայ ուխտավորներուն Թադևանք այցելել 5 հայ հոգևորականներ գշարունակեն մնալ վանքի մեջ մոդագա շրջանին հաստատված հայ-ռուս խաղաղապահներուն հետ այս մասին հայտնեց միջազգային քրիստոնեական միության գայքը Վանականները ամիսներ շարունակ խաղաղապահներու ներկայության գգադարային իրեն զեսերը եւ աղոթքը Արցախի թեմի ներկայացուցիչ Վրթանես Եպիսկոպոս Աբրահամյան մեկնաբանաձե, որ անհասկանալի է, թե ինչու Ադրբեջան գշարունակի արգիլել այցելուներու մուտքը վանք, որովհետև ան արգիլված տարածքի մեջ չի գտնվիր։ Ադրբեջանցիները առանց պատճառի թույլ չեն դար այցելելու վանք, անոնք ոչինչ կսեն։ Խաղաղապահները կգտնվին վանքի տարածքին մեջ, նշած է ան։
Իս թրկակե դիրան լոկ մագեզյան սպուտնիկ արմենյայի եթերով անդրադարձած է ազադության ստոկհոլմյան գետրոնի զեգույցին, ուր թվարգված են անցյալ դարվան ընթացքին թուրքիո մեջ հայկական ժառանգության ոչնչացման դեպքերը. Թրկակեդը ստոկհոլմյան գետրոնին գարաչարգե ավելի ետ երթալ և ավելի ընդգրկուն դարձնել դեեգությունները, որովհետև Թուրքիո մեջ հայկական մշակութային հետքերու ոչնչացումը ոչ թե 2021 թվականի խնդիր է, այլ ավելի քան 100 տարի շարունակվող քաղաքականություն է. Հայկական մշակութային գոտողներու ոչնչացումը Թուրքիո մեջ իսկսպան է գրած է սիստեմատիկ բնույթ, այսօր շատ քիչ բան մնացած է, սակայն այդ մնացյալ գոտողներն ալ գուզեն իսպար վերացնել. Հատկապես արևմտյան Հայաստանի պատմական տարածքներու մեջ գրեթե հայկական քերեզմանադուներ, հուշակարեր չեն բահբանված, այլ չենք խոսիր մադուրներու և վանքերու մասին։ Գան հատուկ եկեղեցիներ, որոնք 1915 թվականին ետք սեպականացված են և հայտնված դարբեր մարդոց դնորինության տակ։ Վերջին դարիներուն ոմն թուրքերու պատկանող այդ եկեղեցիները համացանցի միջոցով համված են վաճարքի։ Իր զրույցին ընթացքին գնշե թրկակեդը, ընդգծելով, որ այդ վանքերը ցեղասպանութենեն առաջ ունեցած են ազգային պատգանելիություն և այնտեղ մատուցված են բադարակներ։ Անդրադառնալով այն հարցին, թե ինչպես կարելի է հագաստել հայկական մշակութային ժառանգության թեմ Թուրքիո կողմէ վարվող «նենք» քաղաքականության, Լոկ Մագեզյան գնդկծէ, որ խնդրին Հայաստանը պետք է անդրադառնա բելական մագարտակով, քանի որ 30 տարի առաջ միայն սահմանապակ կարողություններ ունեցող հայկական սպիրկը սպաղած է նման խնդիրներով, սակայն սպիրկը չի գրնար առանցինն պետության անունով խոսիլ կամ կործել, ուստի Հայաստանը պետք է Թուրքիո հետ հարաբերելու ժամանակ բարձրացայնե խնդիրը և այդ մասին խոսի նաև միջազգային գազմագերբություններու մոտ։ Նիկոլ Փաշինյան դերչին ասուլիսով հայտարարեց, որ հայտադի հարցը մնացած է սպիրկի ուսերուն, դժբախտաբար այդպես է, և կործող կառավարությունը գգարձե, թե միայն սպիրկն է ցեղասպանության արդյունքը, գարձեք թե Հայաստանի Հանրապետության շատ մկաղակացիներ մեծ եղերնեն մազաբուրդ եղածներու շարավիղները չեն, ասիգա արդարացում չէ, որբեսի կառավարությունը այլևս չսպաղի հայտադի հարցերով, ասիգա անընդունելի դարանջատում է սպիրկի Հայաստանի և Արցախի միջև, հատկապես նշած է թրկակեդը, որ անդրադառնալով այն հարցումին, թե գրնե արդյոք հայկական մշակութային ժառանգության բաբանման հարցը ընդգրկվին հայ-թրքական բանակցություններու օրագարկին մեջ, անշեշտած է, որ երկխոսության մեջ այժմ ընդգրկվին միայն Թուրքիո և Ադրբեջանի շահերուն առնչվող հարցերը և ընդհակառակն ոտնագող կլան մեր շահերը։ Իսկ մեր վերջին լուրն ալ առողջապահական, արդարև Հայաստանի մեջ COVID-19-ի կորոնաժարի թեմ ամբողջական գերբով պատվաստված անցերու ինքնամեկուսացման ժամկետը 14 օրեն գնվազի 7 օրվան, իսկ չպատվաստվածներու համար 10 օրվան։ Կորոնաժարի հիվանդությամբ պայմանավորված մեկուսացման որոշում սահմանելու մասին 2020-ի 11 սեպտեմբերի թիվ 1514 որոշումին մեջ փոփոխություններ գադարվեցան։ Նոր փոփոխություններուն համաձայն PCR-ի քննության օրեն հաշված 7-րդ օրը չպատվաստված անձերը իրենց նախաձեռնությամբ գրնան դարձյալ PCR-ի քննություն գադարել և բացասական արդյունքի բարակային միայն դուրս գալ ինքնամեկուսացում է։ Օդակայանին մեջ գթուլադրվի թիմավորողներու մուտքը ժամանման սրա խստորեն բահբանելով բոլոր անհրաժեշտ կանոնները։ Հարգելի ուղդիրներ, շնորհակալություն կհայտնենք ձեր ուղդրության համար։ Վանացայն են, ձեզի հետ էինք հայկական աշխարհի լուրերով։